Նոյեմբերի 9-ից մինչև այսօր օրակարգը չի փոխվել, դա մեկն է։ Բոլոր հասանելի եւ անհասանելի գործիքների օգտագործումով պետական դավաճանական խմբի բզից բռնել եւ ուղարկել բանտախոց։ Պետական դավաճանությունը չունի վաղեմության ժամկետ, որքան էլ վարչապետի աթոռը զբաղեցնողը փորձի արտաքին աշխարհից լեգիտիմություն հայցել, պատասխանատվության պահը գալու է։ Ազգային դիմակից չունեցող իշխանությունը, որ չի կարողանում ձևակերպել առաջ մղել ազգային շահը, հարմար է երկրագնդի բոլոր պետություններին։ Խամաճիկը ընդունել է ցանկացած մարդու համար։ Վարկյան անգամ կասկածի տակ չդնելով մեր ռազմավարական գործընկերոջ մոտեցումները, պետք է փաստեմ, որ մինչև մենք ինքներս չբարձրաձայնենք, որ մենք պատրաստ չենք ունենալ ապազգային իշխանություն, երկրագնդի վրա ոչ մի երկրի դրա մասին չի բարձրաձայնում։ Հարավ-Կովկասյան պոկերի սեղանի շուրջ Հայաստանն ունի իր խաղակարտերը, ունի իր ֆիշկաները, բայց դրանք հանձնել է 2-3 խաղացողի եւ ինքը սուրճ է մատուցում այդ փոքր խաղացողներին։ Երկրում չկա որևէ օրակարգ, պետությունն ինքնահոսի է, ընտրություններից հետո էլ ճգնաժամը չլուծվեց, սա ստկացել է ներքաղաքական մթնոլորտը, սարսափելի է անընդհատ քրեական գործեր, սպառնալիքներ, կալանքներ։ Այս ամիսների ընթացքում ինչ մթնոլորտ եղել է, նույնը շարունակվում է մնալ, եւ մենք դարձյալ կանգնած ենք ներքին եւ արտաքին ծանր մարտահրավերների առջև եւ դարձյալ ստիպված ենք երկեր փնտրել։ Ու մեր տեսակետը, մեր կազմակերպության տեսակետը անփոփոխ է, Հայաստանին պետք է նոր սոլիդ իշխանություն։ Քանի դեռ չկա սոլիդ իշխանություն, մենք չենք, մեր երկիրը գտնվելու է անկայունության եւ նորանոր ռիսկերի առջեւ։ Ճգնաժամը ունի կոնկրետ դեմք, ունի անուն ազգանուն, եւ այդ անուն ազգանունը Նիկոլ Փաշինյան։ Ճգնաժամը այդ մարդն է իր էությամբ, իր բնույթով եւ իր գոյությամբ իշխանության մեջ։ Եվ բացի անուն ազգանուն եւ դեմքից նաեւ ունի իրավական, քրեաիրավական որակում ճգնաժամի, դա պետական դավաճանություն է։ Մենք չունենք քաղաքացիներ, որոնք պատրաստ են իրենց կամ արտահայտմամբ փոխել իրենց խոստումները չկատարած իշխանության։ Այստեղ եւ այս առումով մենք հասել ենք ճգնաժամի հատակին, այսինքն սրանից այն կողմ ճգնաժամ այլևս անհնար է պատկերացնել։ Ալիևը Զանգեզուրը, Սևանն ու Երևանը համարում է ադրբեջանական տարածքներ և խոստանում է, որ իրենք անպայման գալու են, ինչին գործող իշխանականները արձագանքում են վախվորած, իսկ Սյունիքը դարձել է եռադրոշ, ճանապարհներին հայկական, ռուսական, ադրբեջանական դրոշներ են։ Եթե այս իշխանությունների մոտ կա թյուր ընկալում, որ միայն համայնքապետերին չեզեքացնելով կարելի է ընդհանրապես ժողովրդին ճնշել, ես վստահեցնում եմ, որ այդպես չի լինելու։ Ես շփվում եմ սյունեցիների հետ, անկախ նրանից, թե ինչպիսին էին ընտրության արդյունքները, ես ձեզ վստահեցնում եմ, նույնիսկ այն սյունեցիները, ովքեր իրենց քվեարկությամբ իրենց վստահության ձայնը տվել են գործող իշխանությանը, չեն հանդուրժելու հերթական զիջումը։ Մտայնություններն էլ Ադրբեջանին հանձնել Տիգրան Աշենը ու Տավուշի 5 գյուղեր ապաշրջափակման անվան տակ, Հայաստանը կդարձնեն թշնամու երախում հայտնված ինչ-որ միավոր։ Այդ տարածքների հանձնումը, նկատի ունեմ անկլավներ եւ Արցախի ճանաչումը Ադրբեջանի կազմում, դա նշանակում է, որ Հայաստանը այլևս գոյություն չունի։ Եկեք մեզ չխափենք, դա Հայաստանը վերածվելու է թուրքական իլի կամ ավելի ցածր միավորի։ Հրացին Սաֆարյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։